Ցանկացած քիչ կառավարելի երկիր կարելի է հեշտությամբ ներթափանցել։ Ըստ Արաբագետ Հայ Քոչարյանի, կայունությունը եւ անվտանգությունը պայմանավորված է երկրի ներսում ընթացող քաղաքական գործընթացներով եւ սոցիալ-տնտեսական վիճակով։ Հայաստանի պարագրամետրը նայենք, ունենք խնդիրներ ներքաղաքական կյանքում, ներ սոցիալական խնդիրներ, այսինքն նպաստող գործոններ են արտաքին ուժերի կամ արտաքին միջամտության նաև ավելությունն նպաստող են, դա մալ պետք է սրանք կարգավորել երկրի ներսում։ Ըստ նրա, սահմաններին խիստ հսկողություն պետք է լինի կանխելու համար ահաբեկչական միավորների հետ կապ ունեցողների մուտքը Հայաստան։ Հայաստանը հետաքրքրությունների գոտում կա, բնականաբար պետք է չբացառել այդ, որովհետև գտնում ենք մի տարածաշրջան, որտեղ հարևանությամբ գործում են տարատեսակ ահաբեկչական կառույցների կազմակերպություններ, տարատեսակ անհատներ, այսինքն մեզանից մոտ 800-900 կիլոմետր հեռավորության վրա ռազմական գործողություններ են։ Բայց Հայաստանին փրկում է մոնոէթնիկ հասարակություն ունենալը, ինչպես նաև մի քանի սահմանի փակ լինելը։ Իրանից ներթափանցումը շատ դժվար է։ Վրացական սահմանը հավանական է, բայց վերահսկում է։ Հայ Քոչարյանին այլ հարց է մտահոգում։ Մենք ունենք օրենք ահաբեկչության մասին, բայց մեկինչ ծանոթ չի, ամբողջական ցուցակ ունենք, մենք ինչ-որ ցուցակ, որտեղ գրված որ այս ինչ կազմակերպությունը կամ այս ինչ անհատը համարվում են ահաբեկչական։ Հիշեցնենք, որ մի քանի օր շրջանառվում են լուրեր Հայաստան ներթափանցած 50-ից 70 քուրդ ահաբեկչի մասին։ Չնայած ոստիկանությունը հերքել է, այնուամենայնիվ ոչ բոլոր կասկածներն են փարատվել, մասնավորապես այն պարագայում, որ Շիրակի և Սյունիքի մարզի դպրոցներին ոստիկանները զգոն լինելու զգուշացում էին տվել։